Ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության թմրանյութերի անօրինական շրջանառության դեմ պայքարի եւ Լոռու մարզային վարչությունների ու Ստեփանավանի բաժնի ծառայողների համատեղ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում օգոստոսի 7-ին Երևան քաղաքից հայտնաբերվել եւ բերման ենթարկվել նույն քաղաքի բնակիչներ 1990 թվականին ծնված Արծրուն եւ 1991 թվականին ծնված Ալեքսանդր Մովսիսյանները նրանց նկատմամբ հունիսի 13-ից հետախուզում էր հայտարարվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետի և 316-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով։ Այն է խուլիգանություն, դիտավորությամբ հասարակական կարգը կոպիտ կերպով խախտելը, որն արտահայտվել է հասարակության նկատմամբ բաց այդ անհարգալից վերաբերմունքով, զուգորդված անձի նկատմամբ բռնություն գործադրելով կամ դա գործադրելու սպառնալիքով, ինչպես նաև ուրիշի գույքը ոչնչացնելով կամ վնասելով ու կատարվել է մի խումբ անձանց կամ կազմակերպված խմբի կողմից և իշխանության ներկայացուցիչի կամ նրա մերձավոր ազգականի նկատմամբ կյանքի կամ առողջության համար վտանգավոր բռնությունը կապված նրանց կողմից իրենց ծառայողական պարտականությունները կատարելու հետ։ Հունիսի 3-ին կեսգիշերին մոտ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Լոռու մարզային քնչական վարչության Ստեփանավանի քնչական բաժնի երկու աշխատակից քաղաքի Բաղրամյան Մեղապարտ փողոցների խաչմերուկում նկատել են վիճաբանող 20-ից 30 անձանց։ Մոտենալով մի քանի անգամ բարձրաձայն ներկայացել են որպես քննիչներ ու պահանջել դադարեցնել վիճաբանությունը, սակայն իհեճուկս քննիչների օրինական պահանջի Մովսիսյան եղբայրները, նրանց հայրը Վարուժան Մովսիսյանը եւ մի խումբ այլ անձիկ արդեն վեճի են բռնվել նրանց հետ ու ծեցի ենթարկել։ Արծրուն և Ալեքսանդր Մովսիսյանները կալանավորված են, քննությունը շարունակվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի օգոստոսի 13-ից 14-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածքը հասցնելու 18 դեպքից բացահայտվել է 16-ը, խարդախության 5 դեպքից 3-ը, բացահայտվել է գողության 3 և խուլիգանության 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 2 և որսագողության 1 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 12 պատահար, ինչի հետևանքով 2 մարդ զոհվել է, 18-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Օգոստոսի 11-ի առավոտյան ոստիկանության վաղարշապատի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի աշխատակիցներն իրացնելով օպերատիվ տվյալները գողություն կատարելու կասկածանքով բաժին բերման ենթարկեցին Երևանի բնակիչ Անդրանիկ Վարդանյանին։ Բացատրական աշխատանքների արդյունքում նա խոստովանեց, որ օրեր առաջ ընկերների Սարգիս Ավետիսյանի և Սամվել Աթոյանի հետ մեքենայով Էջմիածին գնալիս գարեջուր գնելու համար մտել են Թայիրով գյուղի խանութներից մեկը։ Մինչ Աթոյանը գարեջուր էր գնել և շեղել վաճառողի ուշադրությունը, Ավետիսյանը թռցել ելու մեքենայի մեջ էր տեղավորել ծննդամթերք, յուտ եւ այլն, պատճառելով մոտ 120,000 դրամի վնաս։ Նույն օրը ոստիկանության բաժինը հրավիրվել կրպակի տերը եւ նրանից հաղորդում է ընդունվել։ Բաժինը ներկայացվել նաեւ Սամվել Աթոյանը եւ տվել համապատասխան բացատրություն։ Միջոցառումներ են ձեռնարկվում Սարգիս Ավետիսյանին հայտնաբերելու ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Երևան քաղաքի վարչության կենտրոն և Արաբկիր վարչական շրջանների վետերանների խորհրդի նույն բաժինների անչափահասների գործերով բաժանմունքների և թաղապետարանի աշխատակիցների նախաձեռնությամբ օգոստոսի 7-ին և 12-ին Երևանյան ամառ միջոցառումների շրջանակում անցկացվեցին բազմաբնույթ հանդիպումներ թաղամասերի երեխաների հետ։ Կիլիկիացի երեխաներին ուրախացնելու են եկել հեքիաթների հերոսներն ու ծաղրացուն։ Երկու պարից հետո երեխաներն ու ոստիկանության վետերանները այցելեցին Իսակովի թիվ 22 և Ավետիք Իսահակյանի անվան գրադարաններ, որտեղ նվիրաբերեցին շուրջ 1000 գիրք։ Արաբկիրում ուրախ տրամադրությունը կենտրոնացած էր վրացական փողոցի 4-րդ և 6-րդ շենքերի բակում։ Երեխաների համար կազմակերպվել էր բակային ճամբար։ Մարզադաշտում մրցեցին շենքերի ֆուտբոլիստները, անցկացվեց նաև շախմատի և շաշկու մրցույթ։ Միջոցառման ավարտին հաղթողներն ու առավել ակտիվ մասնակցած երեխաները պարգևատրվեցին։